Ach chike, ախպերս, այդ գժական կլուբի face control-ը. Եթե իր սրտի մեջ չթողեց, անիմաստ է կրիվանես հետը. Պետք է ուղղակի հենց անես, քեզ չմերժի. Սերը դա հրաշքը. Արեք ջան, ես չեմ դու ես. Բոլոր նորմալ մարդիկ տոնածառ են զարդարում, մենակ հերետ է, որ նոր տարուն զարդարել է խամեր ու սկուլմուս. Լսիս ձմեր պապուծիչն է վերես ուզել. Արդեն ցրտել է ինչով է, մի տարի էլ անցկացինք. Ովքեր գիտեն, թե ես ով եմ, ինձ հենց իրանք, ինձ հենց իրանք արտացին. Արդեն ցրտել է ինչով է, մի տարի էլ անցկացինք. Ովքեր ճակել են, ես ով եմ, ինձ հենց իրանք, ինձ հենց իրանք արտացին. Արդեն ցրտել է ինչով է. Դենաս գիտեք, թե ես ով եմ,